Բարև ձեզ, ձեզ ենք ներկայացնում հազարան հավքից մի հատված, Արեգը սև աշխարհում։ Գնում է արեգը գնում, հասնում է սև աշխարհ, տեսնում է երկինքը սև, գետինքը սև, հողը սև, ջուրը սև, փետը սև։ Էն սև ու մութ աշխարհում առաջ է գնում, տեսնում է մի սև բարձր տուն, ու տնից մի աղջկա լացի ձեն է գալիս, վերև է նայում լուսամուտի մոտ տեսնում, մի շարմաղ լուսեղեն աղջիկ ձեն է տալիս։ Ափսոս կտրիչ, ախ, ուր եկար ես աշխարհքը սև ու մութ, փախիր արագ, անահ տղա, սիրուն տղա, թե չէ ուր որ է սև մարդակեր դևը կգա, հազար պատառ կանի քեզ։ Դու ով ես, սիրուն աղջիկ, ինչու ես լալիս։ Սև դևն եկավ մեր աշխարհքը աննման, ինձ փախցրեց, բերեց էս սև բանտում փակեց, զրկեց պայծառ արևից, լույսից, նրա ժամն է հիմա, որսից կգա, փախիր, փախիր, կտրիչ տղա։ Ես անվախ եմ, ես ոչ մի հրեշից չեմ վախենում։ Ինչ սև հրեշ ուզում եմ թող գա, դու ինձ մենակ ասա, որ կողմից է հրեշը գալու։ Էս սև սարի տակից կերևա, 7 ագահ գլուխ ունի, մեջտեղի գլխին պիտի զարկես մեկ անգամ, ու որ դևը խնդրի քեզ, թե մին էլ զարկի, էլ չզարկես, հիշիր, էլ չզարկես, կտրիչ տղա։ Հանկարծ սև աշխարհն ավելի մթնեց, դեպի ձենից դողացին երկինքն ու գետինք, սար ու ձոր, մեկ էլ սև ամպի նման եկավ 7 գլխանի սև դևը, բերանից սև կրակ շաղ տալով, եկավ, արեգին տեսավ ու գոռաց. Ով ես դու, այ տղա, ո՞նց ես համարձակվել գաս իմ հողը, այնքան կկտրտեմ, կամենամ մենակ ականջդ։ Արեգն եմ ես, քո սև մահն եմ բերել։ Կանչում է արեգը լարում աղեղը ու նետով զարկում սև դևի մեջտեղի գլխին, վիշապը ոռնալով թավալվում է գետնին ու շունչը փչելով մռնչում. Մին էլ զարկիր, մին էլ։ Ես իմ մորից մին եմ ծնվել, մի խոսք ունեմ, ունի զարկ։ Ասում է արեգը ու սև դևը տեղն ու տեղը շունչը փչում սատկում է, սև դևը սատկում է, թե չէ արև է բացվում սև աշխարհքի վրա, այստեղ աղջիկը խնդրում է, թե ինձ տար քեզ հետ, կտրիչ տղա, ես քոնն եմ։ Չէ, սիրուն աղջիկ, ես պետք է գնամ հազարան հավք գտնեմ, որ փուշը վառ ծաղկի, գազանը մարդ դառնա։ Այստեղ հանկարծ աղջիկը մի հավք է դառնում ու թռչում գնում ծլվլալով։ Ախ երանի, թե մի անգամ դու ընկնեիր մշտադալար այգին, մեզ մոտ։ Այստեղից արեգը շարունակում է իր ճամփան։